Ադրբեջանը շարունակում է հերքել բոլոր մեղադրանքները, որոնք վերաբերում են Թուրքիայի ակտիվ աջակցությանը պաշտոնական Բաքվին։ Այսօր հոկտեմբերի 27-ին այդ թեմային է անդրադարձել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իտալական Ռայմեկ հեռուստալիքին տված հարցազրույցում։ Նա նշել է, որ հայկական կողմը Թուրքիայի աջակցության մասին լուրեր տարածելով ձգտում է շանտաժի դիմել, քանի որ գործնականում ոչ մի ապացույց չունի։ Ալիևը ավելացրել է, որ իրականում հայկական կողմն է ամեն օր զինվում և աջակցություն ստանում այնպիսի երկրներից, որոնք պետք է չեզոքություն քորոշում որդեգրեին։ Բացելով փակագծերը, Ալիևն այս անգամ բացահայտ մեղադրել է Ռուսաստանին ոչ միայն իր տարածքից Հայաստան ռազմական տեխնիկա հասցնելու, այլ նաև Գյումրիի ռազմական բազայից Լեռնային Ղարաբաղ մեծ թվով զինամթերք տեղափոխելու մեջ։ Ալիևը հիշեցրել է, որ Հայաստանում տեղակայված են ռուսական Միգ-29 և Սու-30 ռազմական ինքնաթիռները և կա շուրջ 5000 ռուս զինվոր։ Ալիևի վերջին հայտարարությունը ուշագրավ է նրանով, որ նա դեռևս հոկտեմբերի 26-ին էր բացահայտ ակնարկել ռուսական օգնության մասին, նշելով, թե Հայաստանը ամեն օր է ստանում գերժամանակակից զինտեխնիկա և Ադրբեջանին հայտնի են բոլոր բեռների և ինքնաթիռների կոորդինատները։ Պատահական չէ, որ Ալիևի Հայաստանի հասցեին զենքի և ռազմական տեխնիկայի մեղադրանքների համատեքստում ադրբեջանական մամուլը տևական դադարից հետո կրկին անդրադարձել է սերբական արտադրության զենքի առկայությանը հայկական զինված ուժերում։ Իշխանամերձ մոդեռնազի տեղեկություններով ռազմական գործողությունների ընթացքում պարզվել է, որ հայկական կողմը կիրառել է սերբական արտադրության ականանետեր։ Կայքը հիշեցրել է, որ Ադրբեջանը դեռևս հուլիսին էր հայտարարել սերբական զենքի գոյության մասին, ինչի հետևանքով վատարացել են Ադրբեջան-Սերբիա հարաբերությունները։ Կասկածից վեր է, որ ադրբեջանական կողմը հնարավոր բոլոր միջոցներով փորձում է ցույց տալ միջազգային հանրությանը, թե նրանք միայնակ են կռվում և հանդես են գալիս խաղաղասերի դիրքերից։ Հոկտեմբերի 27-ին արաբական Ալ-Ջազիրա հեռուստաընկերությանը հարցազրույց է տվել Ադրբեջանի առաջին փոխնախագահի օգնական Էլչին Ամիրբեկը։ Նա վերահաստատելով երկրի պաշտոնական դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի կարգավորման խնդրում, ընդգծել է, թե Ադրբեջանն այս օրերին պատմություն է կերտում սեփական ուժերով։ Նա նաև նշել է, թե Հայաստանը խախտել է բոլոր հրադադարները և այդ պատճառով Ադրբեջանը ի սկզբանե Հայաստանի խոստումներին չի հավատացել։ Այդ առումով կարևոր է նաև ռազմակերիների հարցերով պետական կոմիտեի տարածած հայտարարությունը։ Դրա ղեկավարի Ալի Նաղիևի պնդմամբ Ադրբեջանը առաջարկել է գերիների փոխանակում և այլ մարդասիրական միջոցառումներ, սակայն հայկական կողմից ոչ մի արձագանք չի եղել։ Ադրբեջանում մարդասիրական նորմերի կոպտագույն խախտում են որակել մի լուսանկարի մեջ երևացող հայ պատանու օգնությունը զինվորին։ Ըստ ադրբեջանական կողմի, դա հստակ ցույց է տալիս, որ հայկական զինված ուժերը պատերազմական գործողություններին ներգրավում են նաև անչափահասներին։ Ադրբեջանական նման բովանդակության ապատեղեկատվությունը զարմանալի չէ, քանի որ օրեր շարունակ քարոշչության նպատակով լուրեր էին տարածվում, թե իբր արդեն ռազմաճակատ են զորակոչվում հայ կանայք և ծեր տղամարդիկ։ Սակայն Ադրբեջանի տարածած կեղծ լուրերը դրանով չեն սահմանափակվել։ Այսպես օրինակ, հոկտեմբերի 26-ին Մոդեռնազը հայտնել է, թե Հայաստանի իշխանությունները երիտասարդներին ոստիկանական ուժի միջոցով են ուղարկում առաջնագիծ։